Քոչարյանը հարկադրված կլինի դատարան ներկայանալ, ՌԴ-ն միջամտել է նրան պատժելու հարցում, Սեդա Սաֆարյան։ Ֆակտոր TV հարցազրույցը փաստաբան Սեդա Սաֆարյանի հետ։ Ռոբերտ Քոչարյանն այսպիսի կարծիք է հայտնել. Այս իշխանությունները ամբողջ ռեսուրսը կենտրոնացրել են ընդդիմադիրներին հետապնդելու, խոշտանգելու, կալանավորելու, գերագույն ճիքերով կալանքի մեջ պահելու գործում, սա իրավական խայտառակության նոր նշաձող է, դատական համակարգի անկախության վերացման հատուկ գործողություն է, իրավական պետությունը քայքայվում է։ Այս իշխանությունների օրոք էլ կարող են տեղի ունենալ մարդու իրավունքների խախտումներ, բայց երբ որ Ռոբերտ Քոչարյանն է այդ ամենի մասին խոսում, երևի հենց դժբախտությունն էլ դա է, որ ընդդիմադիրի առաջին ջութակը նրան է պատկանում։ Ես իրենց երբեք էլ ընդդիմադիր չեմ համարել, դա այն խումբն է, որն իրականացրել է ժողովրդավարության ոչնչացումը 2000-ական թվականներից սկսած։ Քոչարյանն իր իշխանության տարիներին մի եդում եղած գործերը չի ուսումնասիրել, որտեղ խոշտանգման փաստերը շատ ընդգծված են եղել։ Նա այս ամենի մասին խոսելու իրավունք չունի։ Նա պետք է գնա Մոն Վարի, որ դատապարտվել է Նիկոլ Փաշինյանի տարիներին, եթե Փաշինյանն իր 1% նարած լիներ, նրան գնդակահարության դատապարտած կլինեին։ Նենգության հատկանիշներ ունեցող մարդը խոսում է մի բանից, որի իրավունքը չունի։ Ափսոսում ասում եմ, որ առիթ չունեցանք Քոչարյանի գործը մինչև վերջ դատարանում լսելու։ Դուք մեղադրում եք այս իշխանությանը, որ այդ գործը դատարանում քնեց։ Նախ ափսոսում եմ, որ 2008-2009 թվականներին այդքան տանջալից աշխատանքը, փաստերի հավաքագրումը եւ այլն այսպիսի արդյունք տվեց, այսքան ապաշնոր իրավիճակ ստեղծվեց։ Երկրորդ, կարծում եմ, հայ ժողովուրդն այս գործով արդարության հասնելու ցանկություն է ունեցել։ Ես չեմ մոռանում, որ Քոչարյանին կալանավորելու ժամանակ մարդիկ ծափահարում էին, այսինքն այնքան են լծվել, այնքան են նրա իշխանության տարիներին ցավու դարտ տեսել, որ Թուրքի քաղաքականության հետ համադրելով նրա քաղաքականությունը գտնում են, որ նա պետք է պատժվեր իր հանցավոր արարքների համար։ Իսկ ինչու չի պատժվում։ Չի պատժվում, որովհետև այսօրվա իշխանությունը շատ պասիվ վարքագիծ դրսևորեց դատարանում տեղի ունեցող պրոցեսի եւ անգործություն դրսևորող դատավորների եւ դատախազների նկատմամբ, իսկ իմ գործընկերներն էլ որոշեցին որոշակի ամբոստություն ցուցաբերել։ Հետո պատերազմը սկսվեց, ամեն ինչ խառնվեց իրար եւ ամեն ինչ Հոգուտ Քոչարյանի եղավ, բայց վստահ եմ, մի եդում այդ գործը արագ լսելու հնարավորություն կլինի, դիմել ենք գործը մուտք է եղել, մի եդը լուր չի մնա, իր խոսքը կասի անարդար պրոցեսի մասին։ Մարտի 1-ի գործի դատական փուլը կանգնեց արտահերտ ընտրություններից 1-2 ամիս առաջ, դրատակ քաղաքականություն եք տեսնում։ Կարծում եմ, Ռոբերտ Քոչարյանին պատժելու հետ կապված հարցերում Ռուսաստանի Դաշնությունը միջամտություն է ունեցել, վստահ եմ, դրանում այլ կերպ հնարավոր չէր, այն էլ այսքան բազմադրվակ հանցավոր էլեմենտներ պարունակող գործով անձը պատասխանատվության չի ենթարկվի, ՀՀ պատմության մեջ նման գործ չի եղել, աշխարհն էլ այսպիսի գործ չի ունեցել եւ չի ունենա։ Մի եդը գնահատական կտա եւ Քոչարյանը կհասկանա, ինչ է նշանակում ժողովրդավարություն իշխանությունների տարանջատման սկզբունք, ինչ է նշանակում մարդը բարձրագույն արժեք է։ Այս ամեն ինչի պատասխանը կլինի եւ Ռոբերտ Քոչարյանը հարկադրված կլինի վերաբացման վարույթներով որպես անբաստանյալ ներկայանալ դատարան։ Ես հույս ունեմ, որ այս գործը չի փակվի, որովհետև վերաբացման վարույթի հնարավորություն կունենանք մի եդի կայացած դատական ակտերի հիման վրա։ Այս թիմում եմ, որովհետև երկար տարիներ աշխատել եմ նախարարի հետ, կիսում եմ նրա եւ թիմի սկզբունքները, Մինասյան։ Սահմանադրական փոփոխությունները ծայրահեղ անհրաժեշտություն են, այս կարծիքին է ՀՀ արդարադատության նորանշանակ փոխնախարար Գրիգոր Մինասյանը։ Իսկ ինչ վերաբերում է կառավարման համակարգի փոփոխությանը, ապա բոլորս պետք է ընդունենք, որ յուրաքանչյուր անցումը ցնցում է պետական համակարգի համար։ Եթե խորհուրդը որոշի, որ նման փոփոխություն պետք է կատարվի, ապա այն շատ հիմնավոր պետք է լինի, կարծում եմ, մեր երկրի համար պարլամենտական համակարգը լավ է, սակայն դա պետք է շտկել, ՀՀ ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասաց Մինասյանը, անդրադառնալով Freedom House հասարակական կազմակերպության հայտարարությանը, որտեղ կազմակերպությունը մտահոգություն է հայտնել ՀՀ քրեական օրենսգրքի ծանր վիրավորանքը քրեականացնող նոր դրույթի կիրառմամբ, ՀՀ քաղաքացու նկատմամբ կայացված առաջին դատավճռին Մինասյանը նշեց. Հայաստանում ազատ խոսքի իրավունքի չարաշահում կար եւ այդ իսկ պատճառով նպատակահարմար էր քրեական օրենսգրքում ծանր վիրավորանքը քրեականացնող նոր դրույթ կիրառել, քանի որ բոլորս ականատես եղանք, որ մեր երկրում ազատ խոսքի իրավունքի չարաշահում կար, դրա համար նպատակահարմար է գտնվել նման օրենսդրական փոփոխություններ իրականացնել, ինչ վերաբերում է մեր գործընկերների մտահոգություններին, դրանք բոլորը լսելի են եւ ապագայում, եթե ինչ-որ փոփոխություններ նախատեսվեն, բոլորս ականատես կլինենք, սակայն պետք է հաշվի առնենք, որ կա խնդիր եւ այդ խնդիրը պետք է լուծվեր, այժմ սա է լուծումը, որպեսզի նման դրսևորումներ մեր երկրում չլինեն, ընդգծեց փոխնախարարը։ Լրագրողների դիտարկմանը վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախկինում քննադատում էր խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով պաշտոնների նշանակումները, սակայն Մինասյանը արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանի ընկերն է, փոխնախարարը նկատեց, իմ պաշտոնը քաղաքական է, օրենքը թույլ
թույլ է տալիս նշանակում անել այն մարդուն, որը կիսում է քո գաղափարները եւ ունի փորձ, իսկ ձեր ասած խնամիտանոտ բարեկամ երևույթը շատ ցավոտ էր նախկինում այսօր էլ, եթե նման դեպքեր կան, պետք է բացառվեն քաղաքացիական պաշտոններում, որոնք մրցութային են անցկացնում այն ծանոթներին հայեցողական պաշտոններում, այդ խնդիրը չկա։ Անդրադառնալով գնահատականներին, թե իրեն պաշտոնի առաջարկի արվել, որովհետեւ ինքը քննադատել է ՀՀԿ-ին եւ Միքայել Մինասյանին, Գրիգոր Մինասյանը նշեց, անարդար շատ սխալ մոտեցում է այդ դիրքորոշումը հայտնել են մարդիկ, որոնք ունեն մտավախություն, այն իմաստով, որ ես շատ լավ գիտեմ, թե իրենք ինչպես են գործել նախկինում, կրկնում եմ, այս թիմում եմ, որովհետև երկար տարիներ աշխատել եմ նախարարի հետ, կիսում եմ նրա և թիմի սկզբունքները։ Կարելի է սիրել կամ չսիրել Ալեն Սիմոնյանին, բայց երբ ծաղրու ծանակի ես ենթարկում և վիրավորում 80-նաց մտավորականներին Ալեն Սիմոնյանի հետ հանդիպելու համար, ապա Պետրոս Ղազարյան։ Պետրոս Ղազարյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. Ալեն Սիմոնյանին կարելի է սիրել կամ չսիրել, նրա հետ հանդիպած մտավորականներին նույնպես կարելի է միանշանակ չվերաբերվել, կարելի է չընդունել նրանց ստեղծած մշակույթը, չհամաձայնել քաղաքացիական տեսակետի և վարքագծի հետ, սակայն երբ ծաղրուցանակի ես ենթարկում և վիրավորում 80-նաց մտավորականներին Ալեն Սիմոնյանի հետ հանդիպելու համար, ապա դու ոչ թե կարկառուն հակահեղափոխական ես, այլ սովորական անդաստիարակ և անպատկառ, կարելի է սիրել կամ չսիրել Ալեն Սիմոնյանին, կրկնում եմ, բայց երբ ծաղրուցանակի ես ենթարկում և վիրավորում 80-նաց մտավորականներին, դա արդեն անդաստիարակություն է, գրել է Պետրոս Ղազարյանը։ Արցախի խորհրդարանը շանտաժի և քաղաքականության ճամփաբաժնում։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը, վերահաստատելով Արցախի ժողովրդի և իշխանությունների դիրքորոշումը, Արցախի Հանրապետության ինքնիշխանության և անկախության հարցում հայտարարում է, անընդունելի է առանց Արցախի իշխանությունների տեսակետը հաշվի առնելու դիրքորոշում հայտնելը, քանի որ Արցախի ապագայի հարցով որոշում ընդունելու իրավասություն ունեն միայն Արցախի Հանրապետության քաղաքացիների կողմից ընտրությունների միջոցով ձևավորված իշխանությունները։ Այսպես է եզրափակվում Արցախի Հանրապետության խորհրդարանի հայտարարությունը, որը ընդունվել է դեկտեմբերի 27-ի արտահերթ նիստում և որն ըստ էության պատասխան է Հայաստանի վարչապետի հայտարարությունների, որ Արցախյան հարցի բանակցային ժառանգության վերաբերյալ նա արել է դեկտեմբերի 24-ի ասուլիսում։ Արցախի խորհրդարանի ուժերը միանգամայն ունեն այդ հայտարարությունների քննադատության, դրանց թեմայի վերաբերյալ սեփական կարծիքի և քաղաքական գնահատականի իրավունք։ Ի վերջո հենց դրա համար են նրանք մոտ 30 տարի Արցախի քաղաքական ուժ, Արցախի խորհրդարան, Արցախյան քաղաքական դաշտ, և այստեղ է գլխավոր հարցը. Ինչու են նրանք այդ մոտ 3 տասնամյակից վերջին մոտ 2 տասնամյակը հիմնականում աչքի ընկել ոչ թե քաղաքականությամբ, այլ լրությամբ։ Առավել ևս, երբ Արցախի քաղաքական ուժերը թերևս տեղյակ են եղել բանակցային գործընթացի այն ոչ շահեկան տրանսֆորմացիայից, որ ներկայացրել է Նիկոլ Փաշինյանը դեկտեմբերի 24-ին, իհարկե այս պարագայում ժամանակ չծախսենք այդ հարցադրումը անելու համար, թե ինչու չէին խոսում Սերժի ժամանակ, այդ ստանդարտ հետ հեղափոխական ձևակերպման տեղը և ժամանակը չէ։ Ամբողջ հարցն այն է, որ Արցախի խորհրդարանը ներկայիս հայտարարությունից հետո ուղղակի պարտավոր է զբաղվել քաղաքականությամբ, իսկ քաղաքականությամբ զբաղվելն էլ պարզապես Արցախի խորհրդարան լինելն ու падգամավորական մանդատի սոցիալական հմայքը տնորինելը չէ։ Արցախի խորհրդարանը կատարել է մի քայլ, որի կոնցեպտուալ շարունակության բացակայության պարագայում այդ քայլը դառնում է Հայաստանի քաղաքական ղեկավարության հասցեին պարզ շանտաժ, ոչ ավելին, ինչպիսին օրինակ իրեն թույլ են տալիս Ադրբեջանը կամ այլ արտաքին խմբեր։ Արցախյան քաղաքական սուբյեկտությունը Հայաստանի քաղաքական ղեկավարության հայտարարությունների մոնիթորինգը և ստացված արդյունքից բխող լռությունը կամ դժգոհ հայտարարությունը չէ, այլ Արցախյան հարցի բարդ գործընթացում սեփական շահերի սպասարկման ուղված քաղաքական բովանդակության մշակումն ու միջազգայնացման ջանքը, որը կարող է մի կողմից հետաքրքիր լինել առնվազն միջնորդ երկրների համար, մյուս կողմից նրանց համար ձևավորել Արցախի ժողովրդի տարրական իրավունքների հանդեպ պատասխանատվության նոր միջավայր։ Հասկանալի է, թե ինչու են հիմնականում լռել Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի նախագահության շրջանում, լռել են, որովհետև դա էր Հայաստանում ձևավորված քրեա օլիգարխիկ համակարգի շահառուի կարգավիճակ ստանալու գինը, այդ համակարգը կայացրել էր իր ընտրությունը, որ ամեն ինչի գինը պետք է վճարեն Հայաստանն ու Արցախը։